Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Եւ մինչեւ քվեարկության անցնել, էլի ճանապարհային թեմային անդրադառնալով, համոզված եմ, տեղյակ եք, հարգելի գործընկերներ, որ այսօր Հայաստան է մուտք գործել հացահատիկի առաջին շարժակազմը, երկաթուղային, Ռուսաստանի Դաշնություն, Ադրբեջան, Վրաստան, Հայաստանի Հանրապետություն երթուղով, եւ սա կարեւոր ու պատմական իրադարձություն է։ Մենք այժմ սպասում ենք երկրորդ շարժակազմին՝ Ղազախստան, Ռուսաստան, Ադրբեջան, Վրաստան, Հայաստանի Հանրապետություն երթուղով, եւ ուզում եմ ընդգծել, որ սա նաեւ կարեւոր մի հանգրվան է Վաշինգտոնում ձեռք բերված պայմանավորվածությունների եւ Վաշինգտոնի հռչակագրի կետերի իրագործման առումով, եւս մեկ անգամ վերահաստատում եմ Հայաստանի Հանրապետության պատրաստակամությունը առանց չափազանցության հենց այսօրվանից, հենց վաղվանից Մարգարայից դեպի Կոռնիձոր ապահովել բեռնատարներ եւ հակառակ ուղղությամբ Ադրբեջանից Թուրքիա եւ Թուրքիայից Ադրբեջան, Մարգարայից Կոռնիձոր երթուղով։ Մենք լիովին պատրաստ ենք եւ բառացիորեն ցանկացած, հիմա կես ժամից էլ բեռնատար մոտենա անցակետին, թե Կոռնիձորի կողմից եւ թե Մարգարայի կողմից, մենք պատրաստ ենք անցումը սպասարկել։ Այժմ առաջարկում եմ քվեարկության դնել հարցը, հարց համար 29, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։